Որոշում չունեք այս մասով, գնալու է ԵԱՏՄ, եթե որ հապ մեկ է սա։ Ձեր վերջին համարձակ հայտարարություններից հետո ձեզ ասել են էլ չխոսեք։ Այդ մեծ կետերը ներկայացնելուց հետո ի՞նչ եղավ, պարոն Սաֆարյան։ Սատայան, ձեր վերջին համարձակ հայտարարություններից հետո ԱԳՆ-ից այլևս թույլ չեն տալիս, որ դուք մեկնաբանեք խնդրահարույց հարցերը։ Հիմա շտապում ենք։ Դե մենք քայլում ենք ձեր հետ եւ քայլելը խոսքը կարող ենք օգտագործել եւ խոսքը։ Դրական ազդակ արդյոք Ադրբեջանից կա խաղաղության պայմանագրի շուրջ, քանի որ ասվում է։ Նշեցին, որ փոխանցել են, չէ՞, սպասեք։ 6-րդ անգամ, հա, պարոն Սոֆարյան, ճիշտ ենք թիվը։ Կգնի կնշենք։ Իսկ պատասխան դեռ չկա։ Իսկ մարկարայի որ պատասխանը լինի, մենք կնշենք։ Մարկարայի կառավարողների նիստին հաշվում որևէ հաշվում Զոնյա քարտեզների շուրջ համաձայնություն կա։ Համանազատման հանձնաժողովի վերջին նիստի վերաբերյալ եղել է հաղորդագրություն, խնդրում եմ ծանոթանալ։ Այս հաղորդագրությունը ոչինչ չի ասում, օրինակ անկլավների հարց արդյոք քննարկվել է վետ։ Ադրբեջանը վերահաստատել է, որ ծանոթացեք հաղորդագրությանը, ավել բան չեմ ասել։ Ծանոթացեք հաղորդագրությանը, ավել բան այս պահին չեմ ասել։ Պարոն Սաֆարյան, Փաշինյանը նշում էր, որ կա համաձայնություն քարտեզների մասով։